Մեջտեղը բաց եք, մեջտեղը բաց։ Գուրգեն ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տես որ ես միշտ քո հետ Որ ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Քայլում ենք, քայլում ենք, քայլում ենք։ Քայլում ենք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Այո։ Բարև ձեզ։ Ցավը տանեմ։ Պարոն Ծառուկյան, արդեն ամփոփում եք ընտրարշավը։ Ձեր տպավորություններն ինչպիսին են։ Հունիսի 8-ին ինչպիսի Հայաստանում ենք արթնանալու։ Համբերեք, հասնեմ բեմի վրա, նոր կպատասխանեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, ախպեր, բարև ձեզ, բարև ձեզ։ Իսկ ընտրարշավից ձեր տպավորություններով կկիսվեք։ Իհարկե կկիսեմ, որ շատ տպավորված եմ այդ ջերմության, վստահության, հարգանքի, որ իրոք այսօր ես զգացել եմ, որ մեր ժողովուրդը փոփոխություն ա ուզում։ Ոչ թե սուտ խոսալ, ասել, կազմակերպել, մարդը պետք է շրջի գյուղերով, տարածքներով, վարչական շրջանով։ Իրոք զգա ժողովրդի ուզածը ինչ ա, ինչ ա ժողովուրդը սպասում։ Այդ ժամանակ արդեն արդարացի կլինի։ Ես բոլոր տեղերը շրջելով, լսելով, հասկանալով, արձանագրել ենք հիմնական ժողովրդի խնդիրները, պրոբլեմները, որ մենք էլ խոստացել ենք եւ դրան լուծումներն ենք գտել, որ լիարժեք առաջի հենց որոշման ժամանակ, որ մեզ հրանցում տրվի, անմիջապես դա բոլորը լուծելու ենք։ Հնարավորություն էլ կա, ցանկություն էլ կա, ծրագիր էլ կա, կապեր էլ կա, լավ թիմ էլ կա։ Պարոն Ծառուկյան, դուք բոլոր բնակավայրերում մարդկանց ասում եք՝ սպասեք լավ փոփոխությունների։ Այո։ Ինչ փոփոխությունների մասին է խոսքը եւ ինչ ժամանակում դրանք կյանքի կկոչվեն։ Դա արդեն կոչած է, դա Ծառուկյանը իր կողմից, իր ազգին, իր երկրին, իր ժողովրդի համար է կատարել, որ իմ ժողովուրդը այսօր ասելու բան չունի։ Այս 8 տարվա ընթացքում լիարժեք ոչ մի լավ բան չէ, բացի սուտ ասելուց, խաբելուց, ժողովրդին պատերազմ սարքելով, զոհեր տալով, հողեր հանձնելով, գերիներ թողելով, ժողովրդին վարկերի տակ, պարտքերի տակ, տուժ տուգանքներով, գույքարկ ավելացնելով, այդ բոլորը, ասենք թե այսօր ժողովուրդը փոփոխություն ա ուզում։ Ես դա տեսել եմ, զգացել եմ, մարդիկ վախում են։ Սենց բան պատմության մեջ չի եղել, տենց ընտրություն, վախի մթնոլորտ, մարդկանց բռնեն, տանեն, վախացնեն, չի եղել, բայց վախի մթնոլորտով պահելը դա ժամանակավոր բնույթ ա կրում։ Արդեն ես ասում եմ, իրենց ոտի տակից հողը գնում ա, սա պահելը անհնար ա։ Այս վերջի մեկ ամսվա քարոզարշավի ընթացքում արդեն նկատել եմ, որ մեր երկրի վիճակը բարդացել է, եւ մեր դիրքերը թուլացել է։ Ես 100 անգամ ասել եմ, որ մենք պետք է չխառնվենք գերպետությունների մեջ իրենց շահի հարցերով, որ մենք թակարդ ընկնենք։ Մենք այսօր թակարդի մեջ ենք եւ հիմնական այդ թակարդի պանիրն էլ մենք ենք։ Ինչի համար կռվախնձոր դառնանք եւ այստեղից մեր ժողովուրդը ինչ է օգտվելու, բացի տուժելուց, բացի կորցնելուց։ Հեսա, այնքան խոսացին, որ խաղաղություն ենք բերել, խաղաղություն, ինչ խաղաղություն, ուր է այդ թուղթը։ Միայն բանավոր պայմանավորություններ, որ մենեք պետք է տան, պահանջներ կատարեն, Թուրքիայի պահանջները կատարեն։ Այդքան խոսալուց հետո մի հատ էլ Ռուսաստանի հետ տնտեսական պատերազմ սարքեցին, որ այսօր պետք է ասենք, թե տնտեսությունը ժողովուրդ պահողն է, պետություն պահողն է, հարկ տվողն է, փող տվողն է ժողովրդին հիմնական հարցերը, ու այսօր բերեց այդ վիճակին, որ իրոք ասենք թե գործազրկություն, աղքատություն, սնանկացում, սա է լինել, ուրիշ բան չկա։ Պարոն Ծառուկյան, այս ամենի համատեքստում շարունակում են հաթաթաներ տալ նաև ձեր հասցեին, վախեցնել սեփականությունը զրկելու։ Հա չկա, նա դրանով ոչ մի բանի չեն կարող ասել, Ծառուկյանը ոչ վախեցող է, ոչ հետ կանգնող է, այլ իր խոսքը պահելու է, նա կարողանում են թող լիարժեք հարցերին պատասխանեն։ Ես ինչ որ կա ասում եմ, ես այդ հարցերը բարձրացնում եմ եւ անհրաժեշտ է այսօր այդ հարցերը լուծել իմ երկրի, իմ ժողովրդի համար։ Նրանք զգալով, որ այսօր լիարժեք օրորի նրանց հողը իրենց ոտի տակից գնում է, որտեղ ոչ մի ասած բան չեն արել եւ այսօր էլ գլուխ գովալով արդեն Եվրոպա մեքենան գնաց։ Եղբայր, օրը 1000 հատ մեքենա պետք է գնա, մի հատ մեքենա ձևական բաց թողելով, դա ինչ հարցի լուծում։ Այսա կապրենք, կտեսնենք։ Ոչ մի բան ասածները չի լինելու, իրականություն չեն կարողացի դարձնել։ Տնտեսության շուկա բացելը 10 տարի պետք է։ 10 տարվա ընթացքում դա ինչ կարան անել։ Պարոն Ծառուկյան, պարոն Ծառուկյան, Րանուշն է, բլոգեր։ Օ, բարև ձեզ, բարև ձեզ։ Հաջողություն եմ մաղթում։ Спасибо։ Հանրային տարբեր շրջանակների ներկայացուցիչներ են այս ընթացքում մոտենում Ծառուկյանին։ Բարգավաճ Հայաստան։ Դու ցավը տանը, մենակ կտես։ Պարոն Ծառուկյան, տեղեկացա, որ որոշել եք չմասնակցել նախընտրական մեծ բանավեճին։ Բասի չեմ լսում։ Տեղեկացա, որ որոշել եք չմասնակցել նախընտրական մեծ բանավեճին։ Այսինքն ոնց որոշել, եթե մի ամիս առաջ հայտարարել են, հիմա ես իմ ամբողջ թիմը ինձ է սպասում։ Ես մեծ հաճույքով կմասնակցեի, բայց այսօր նայ, ես կարայի չգայի։ Այս ժողովուրդը ինչ էր անելու առանց իրանց ղեկավարի, ասա։ Հա? Միլիոնավոր մարդիկ հիմա հեռուստացույցի դեմը նստած սպասում են Ծառուկյանի խոսքին, ամբողջ հեսա մաս-մաս միանալով գնալու են, որ ներկանանք։ Եթե ես չգայի, դա այդ չէր լինի, չէ՞։ Դե չէ, դեռ թեմա չենք ասել։ Պարոն Ծառուկյան, հաշվի առնելով, որ մեծ շրջապատ ունեք նաև արտերկրում, այս ընթացքում աջակցող խոսքեր եղել են կոնկրետ միջազգային տարբեր կառույցներից, ձեր գործընկերներից։ Ուրեմն ամբողջ աշխարհի հետ շփվում եմ, բոլորն էլ ցանկություն ունեն, օգտակար լինեն, պիտանի լինեն, հազարավոր ազդեցիկ հայեր կան, որոնք աշխարհում մեկ ձեռագիր ունեն, աշխատել են, ուզում են պիտանի օգտակար, մեզ բոլորը սիրում են, հարգում են, ուզում են լավ բան անեն մեր երկրի համար։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Պարոն Ծառուկյան, ինչու չեք գնում բանավեճի, Նիկոլ Էս Փաշինյանին հիմա լսի, պետք է ասեք այդ թողեմ գնամ, էսած պետք է ղեկավարվի։ Ինչու որոշեցիք չմասնակցել։ Ինչ մտածում էիք, Այ կուցավը տանեմ, ոնց այսքանին ում թողել։ Դա մի ամիս առաջ որոշած է եղել։ Այսօրը որ պետք է անցկացնենք մեր հավաքը։ Հանրահավաքի պատճառով չեք գնացել։ Բարև ձեզ։ Պարոն Ծառուկյան, ձեր շանսերը ո՞նց է գնահատում։ Գնացինք, եկեք, գնացինք։ Ձեր շանսերը ո՞նց է գնահատում։ Քարոզարշավից ինչ եզրափակում։ Ասա քույրիկ ջան։ Ձեր շանսերը ո՞նց է գնահատում։ Քարոզարշավ։ Արեք մտեք խոսեմ, էլի չեմ լսում։ Թողեք մի հատ թիմին ողջունի էլի պարոն Ծառուկյանը։ Ծառուկյան! Ծառուկյան! Լավ ես, լավ ես։ Նոր ջան, ճանապարհ։ Եկեք գնացինք։